ընդհանրապես այդ օրոք ոչ մի բան չէին կան։ Բացարձակ և երեխաներին, որոնք որ կարող էին, և որոնց մեն մենք կարող էին, ուղարկել մի որ ուրիշտը, որը որ արում էր այդ միացները, կատարվել, թե չկատարվել, համենայն դեպս ես դա հաճար արդեն երեք տարի էի պետրագիր ուսել եմ ասում եմ, ես առնված եմ երեք տարվա աշխատանքի իրավիճական ստարում եմ, և 15 տարի առաջ աշխատության եմ ասում նորից, ես չէի պատկերացնում, որ մենք կարողանանք այդ մեծագույն պրոբլեմը լուծել։ Եվ դա նորություն է բացարձակ մեր անհրաժեշտության ձևակերպության և մանկական մանկաբարձության պայմաններով, այո, պայմաններով լուծելու այդ բացը։